Իսկապես սիրտանոթային հիվանդություններով տառապողները շատ ավելի խոցելի են այս վիրուսի հանդեպ և նրանք ավելի ծանր են տանում և ցավոք սրտի ելքը ավելի անբավարար պաստել լինում։ Մասնավորապես խոսքը վերաբերում է զարկերակային հիպերտենզիայով, սրտային անբավարարությամբ, սրտի իշեմիկ հիվանդությամբ տառապողներին։ Այդ պատճառով շատ ավելի է կարևորվում այս հիվանդների պրոֆիլակտիկան կորոնավիրուսից, և մի կողմից վիրուսի անմիջական վիրուսի պաթոգեն ազդեցությունն է այստեղ կարևորում սրտի վրա, որը կարող է բերել սրտի վնասման, սրտամկանի նույնիսկ ինֆարկտի, կարող է բերել տարբեր տեսակի արիթմիաների և նաև այն փոփոխությունները, ընդհանուր համակարգային փոփոխությունները, որոնք առաջանում են օրգանիզմում այս վիրուսի ներթափանցման պատճառով, նրանք ևս իրենց հերթին, այսինքն իմուն համակարգի փոփոխությունները, նրանք ևս իրենց հերթին ազդում են սրտի, սրտամկանի գործունեության վրա։ Եվ նաև մի վտանգավոր երևույթներից մեկը նաև դա սրտի ռիթմի խանգարումներն են։ Հատկապես այս կորոնավիրուսի պանդեմիայի առաջին շրջանում օգտագործում էին դեղորայքներ, որոնք ևս իրենց հերթին բերում էին սրտամկանի վնասման տարբեր փոփոխությունների, և այսա արդեն հաջորդ այն գործոնն էր, որոնք խորացնում են, բերում են սրտային պրոբլեմների։ Այդ պատճառով այս հիվանդները, քրոնիկ հիվանդները, սրտային հիվանդները, իրենք պետք է անմիջական գտնվեն իրենց սրտաբանների, թերապևտների անմիջական հսկողության տակ, և նրանց առավել շատ ավելի ցուցված է և անհրաժեշտ է վակցինացիա։ Անդրադառնանք պատվաստման հարցին, դուք էլ երևի նկատել եք, որ տարբեր դիտարկումներ են պատվաստումների հետ կապված, կան մտահոգություններ, մտավախություններ, որ դեպքերում է, որ իսկապես հակացուցված է, սրտանոթային ինչ-որ խնդիրներ կան, որ այդ դեպքում հակացուցված է։ Բացարձակ հակացուցում սրտանոթային հիվանդությունների պատճառով չկա, գոյություն չունի։ Կարող է լինել որոշակի հիվանդների մոտ հիվանդության սրացման ծանր ինչ-որ էտապներում, երբ տվյալ էտապում ցանկալի չէ, երբեմն խորհուրդ է տրվում հետաձգել որոշ ժամանակով պատվաստումը, սակայն որպես բացարձակցություն սիրտանոթային հիվանդությունների պարագայում մենք չունենք։ Եվ ուռուցքով հիվանդ պացիենտների հետ կապված պատվաստումային գործընթացի համատեքստում ինչպիսի քաղաքականություն է որդեգրված։ Ուրեմն, մենք ունենք ուռուցքաբանական ասոցիացիաներ, դա ամերիկյան և եվրոպական ասոցիացիաներն են, որոնք տվել են մեզ իրենց ուղեցույցները կապված ուռուցքով հիվանդների, քիմիաթերապիա, ճառագայթային թերապիա ստացող հիվանդների և վակցինացիայի հետ։ Ուրեմն, պետք է ասեմ, որ բացարձակ հակացություն, ինչպես Համլետ Գրիգորիչը ասաց, մենք չունենք, դա երևի միայն վերաբերվում է ծայրահեղ ծանր տերմինալ վիճակում գտնվող հիվանդներին, որոնց պետք չի անել պատվաստումը, իսկ մնացած բոլոր դեպքերում ես ուզում եմ ասել, որ դեպքերում կարելի է հետաձգել պատվաստումը։ Դա ոսկրածուցի տրանսպլանտացիա ստացող հիվանդներն են, որոնց խորհուրդ է տրվում 3 ամիս հետաձգել պատվաստումը։ Դա մեծ վիրահատություն պատրաստվող հիվանդներն են, որոնք պետք է գնան ծանր մեծ վիրահատության, նրանց նույնպես խորհուրդ է տրվում որոշակի ժամանակով հետաձգել վակցինացիան։ Եվ դա ցելյուլյար թերապիա կամ բջային թերապիա հայերեն ասած, դա հեմատոլոգիական հիվանդներն են, որոնց նույնպես խորհուրդ է տրվում որոշակի X ժամանակով հետաձգել պատվաստումը, սա արդեն որոշում է բուժող բժիշկը, ինչքան ժամանակով հետաձգել։ Մնացած բոլոր դեպքերում հիվանդը անկախ նրանից ստանում է քիմիաթերապիա, ստանում է հորմոնոթերապիա, ստանում է թիրախային բուժում կամ ուղղակի գտնվում է դինամիկ հսկողության տակ, պետք է ասել, որ պարտադիր նրանք կարող են գնալ վակցինացվել, նրանք չունեն որևէ հակացություն վակցինացիայի դեմ, և ընդհակառակը նրանք պետք է վակցինացվեն, որպեսզի COVID-ի նման չարիքով չհիվանդանան։